62 կողմ 39 դեմ ձայներով կառավարության ծրագիրն ընդունվեց։ Ծառուկյան դաշինքն ու հայ հեղափոխական դաշնակցությունը կառավարության ծրագրի պատասխանատու չեն, Նիկոլ Փաշինյանը պարզաբանեց։ Կայացել է Հայաստանի և Ռուսաստանի արտաքին գործերի նախարարների առաջին հանդիպումը։ ՊՊՑ գնդի գրավման գործով ամբաստանյալ Տիգրան Սարգսյանն ու Հովանես Վարդանյանը ազատ արձակվեցին։ Երևանի քաղաքապետարանի և Աննա 80 ՍՊ-ի միջև կնքված պայմանագրի կատարման արդյունքում յուրացվել է 10 միլիոն դրամ, ոստիկանությունն է հայտարարում։ Սյունիքի մարզն առաջիկայում նոր մարզ պետք ունենա Նիկոլ Փաշինյան։ Կաթողիկոսի հրաժարականը պահանջող նախաձեռնող խմբի անդամները վեհապարի հետ հանդիպումից հետո հայտարարեցին ամենօրյա ակցիաները շարունակելու մասին։ Ուկրաինայում կստեղծվի նոր դատարան, որը կքննի պաշտոնատար անձանց կոռուպցիոն հանցագործությունները։ Արտասահմանում ապրող Թուրքիայի քաղաքացիները այսօրվանից սկսել են քվեարկել հունիսի 24-ին նախատեսված համապետական ընտրություններում։ Արմեն Սարգսյանը ընդունել է Ամերիկայի հայկական համագումարի պատվիրակությանը։